իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։ Ճանապարհային երթևեկության կանոններ կետուցում, տրանսպորտային միջոցը տեղակայել թույլատրվում է երթևեկելի մասի եզվին զուգահեռ մեկ շարքով։ Բացառությամբ այն տեղերի երթևեկելի մասի տեղային լայնացում, որտեղ գծանշմամբ թույլատրված են տրանսպորտային միջոցների դասավորման այլ ձևեր։ Այսինքն, եթե չկա գծանշում ոչ զուգահեռ կայանման մասին, ապա վարորդը բոլոր մնացած դեպքերում պարտավոր է կայանել երթևեկելի մասի եզրին զուգահեռ։ Կայանման խախտում կատարելու դեպքում տուգանքի չափը 5000 դրամ է։ Երեք տեղեկացված։